Ինչու Վահան Շիրխանյանը Ռոբերտ Քոչարյանին նամակգրեց հիմա։ Երեկ պաշտպանության նախկին փոխնախարար 2015 թվականի նոյեմբերին Բանդայի գործով ազատազրկված, իսկ Թավշյա հեղափոխությունից հետո ազատ արձակված Վահան Շիրխանյանը առաջին կետեմ կայքի միջոցով բաց նամակ է հղել մարտի 1-ին սահմանադրական կարտապալելու մեղադրանքով անազատության մեջ գտնվող Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին ի պատասխան նրա գրքում իր մասին արված հիշատակումների։ Վահան Շիրխանյանը իր ընդարձակ նամակում անդրադարձել է 90-ականներին Լեռնային Ղարաբաղում և Հայաստանում տեղի ունեցող մի շարք առանցքային իրադարձությունների, որոնցում իր դերակատարումն է ունեցել նաև Ռոբերտ Քոչարյանը։ Դա վերաբերում է թե Լեռնային Ղարաբաղում, թե Հայաստանում ունեցած նախկին նախագահի դերակատարությանը։ Նամակում Վահան Շիրխանյանը հիշատակել է մինչև հոկտեմբերի 27-ը և դրանից հետո տեղի ունեցած պաշտոնական հանդիպումների, զրույցների, Մեղրին Լաչինով փոխանակելու տարբերակի ներիշխանական հակասությունների մասին, որոնցում նշվել է նաև հոկտեմբերի 27-ին զոհված ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանի, վարչապետ Վազգեն Սարգսյանի, օպերատիվ հարցերով նախարար Լեոնիդ Պետրոսյանի, 1998 թվականի սպանված պաշտպանության նախկին փոխնախարար Վարամ Խորխորոնու անունները։ Սոցցանցերում արդեն եղել են արձագանքներ, թե որքանով է բարոյական նամակում հիշատակել զոհված բարձրաստիճան պաշտոնյաների անունները, որոնք այսօր որևէ կերպ չեն կարող արձագանքել։ Քաղաքական վերլուծաբան Արծրում Պեպանյանը, անդրադառնալով Վահան Շիրխանյանի նամակին, արձագանքում է. «Ես որտեղից վստահ լինեմ, որ այդ ամենը ճշմարտություն է, պետք է լսել նաև հակառակ կողմին»։ Չէ՞ որ Վահան Շիրխանյանը այդ նամակը գրեց այն ժամանակ, երբ Ռոբերտ Քոչարյանն իր գրքում իրեն անդրադարձավ բազասական առումով։ Ինքն էլ ունի անձնական շարժառիթներ, ճշտել է պետք, թե որքանով է այդ ամենը համապատասխանում իրականությանը, պետք չէ որևէ մեկի գրածը հալած յուղի տեղ ընդունել։ Եթե ուզում են, որ գործն ուղարկվի իրավապահներին, ապա թող նրանք քննեն, վկաներ կանչեն, քննեն, նոր հետևություններ անեն։ Այդ նամակն որպես բացարձակ ճշմարտություն ընդունելը, կարծում եմ, ճիշտ չէ»։ Նկատեցինք, որ թե Մեղրին Լաչինով փոխանակելու տարբերակը, թե հոկտեմբերի 27-ին նախորդած և հաջորդած ներիշխանական հակասությունների մասին բազմիցս գրվել է մամուլում, դրանք նորություն չեն։ Թող այդ դեպքում հետաքննություն անցկացնեն, տեսնեն, թե արդյոք ճիշտ հայտարարություններ է անում Շիրխանյանը», արձագանքեց Արծրում Պեպանյանը։